Եպիսկոպոսի կոչում ունեցող մեկը հարցակումից որոշ ժամանակ առաջ դիմելով ոստիկաններին ասել է, թե տղաներ, հանեք ձեր սաղավարտները, որովհետև ձեզ ոչինչ չի սպառնում։ Որոշ ժամանակ անց այդ տղաների ուղղությամբ քարանետում է կազմակերպել այդ նույն մարդը։ Հուլիսի 15-ին Բագրատ Սրբազյանը հայտարարեց, որ Փաշինյանը զրպարտում է, այդպիսի բան չի եղել։ Այս չարիքի դեմ ես անձնապես դատական գործընթաց եմ սկսելու, ինչու՞, զրպարտության համար։ 4 ամիս անց Սրբազյանն ընդդեմ վարչապետի գործն արդեն դատարանում է։ Բագրատ արքեպիսկոպոսը պահանջում է, որ Փաշինյանը հրապարակային հերքի իր խոսքերը, առաջին նիստը կարճ է տևել։ Ամբողջ դատավարությունն ընդանալու է առանց տեսանկարահանման։ Պատասխանող կողմի վարչապետի ներկայացուցիչը դեմ է նկարահանումներին եւ ուղիղ հերարցակումներին։ Փաշինյանի փաստաբանը հայտարարել է, որ հայցադիմում ներկայացնելու ժամկետները խախտվել են եւ հայցը չի կարող հիմնավոր ճանաչվել։ Բագրատ Սրբազյանի պաշտպանը համաձայն չէ պատասխանողի պնդման հետ։ Ծաշված ժամկետը մեր կողմից պահպանվել է, դրա վերաբերյալ ապացույցներ կներկայացնենք։ Ժամկետների հիմքով գործը չքննելու առարկությունը պատասխանողի իրավունքն է, նա կարող է այդ գործիքից օգտվել, բայց միջնորդության կիրառումը բարձրաստիճան պաշտոնյայի համար խուսափողական վարքագիծ է։ Փաշինյանը պատասխանատվությունից չպետք է խուսափի, ասում է Խուդոյանը։ Այդ հաշվի առնելով պատասխանողի անձը, նրա զբաղեցրած հանրային դիրքը եւ բարձր պաշտոնը, ամեն դեպքում ակնկալիք ունենք, որ վերջինս չի խուսափելու իր խոսքերի համար պատասխան տալու հնարավորությունից։ Եպիսկոպոսի կոչում ում է նկատի ունեցել Փաշինյանը։ Վարչապետի պաշտպանը Խուդոյանի պատմելով նշում է, որ իր պաշտպանյալը հայտարարության մեջ ոչ թե արքեպիսկոպոս, այլ եպիսկոպոս է ասել, ինչը հարցեր է առաջացնում։ Այդտեղ եպիսկոպոսի կոչումով որևէ մեկը չի եղել, այսինքն շփոթության բանել չկան, այն որ մի քանի հոգի եղել են եւ կոնկրետացման խնդիր կա։ Ցանկացած լսողի մոտ ողջամիտ պատկերացումա ձևավորվել, թե ում մասին է խոսքը, եւ այդտեղ կարծում որևէ խնդիր չի լինելու։ Խուդոյանի փոխանցմամբ վարչապետի փաստաբանը պնդել է նաեւ, որ հայցվորը պետք է բարձր հանդուրժողականություն ունենար եւ չդիմեր դատարան։ Հանդուրժողականությունը չի կարող վերաբերել ակնհայտ սուտ փաստերի, որոնք անձին մեղադրում են հանցավոր արարք կատարելու մեջ։ Իր պաշտոնում եղած անձը ավելի պատասխանատու պետք է լինի, ավելի հանդուրժող պետք է լինի։ Եվ իշ նույնիսկ եթե ձևակերպման քաղաքական օպոնենտ նրանց հանդեպ իր խոսքը պետք է կառուցի հստակույնս պահպանելով օրենքի եւ բարոյականության սահմանները։ Խուդոյանն իրականությանը չհամապատասխանող է որակում Փաշինյանի պաշտպանի այն հայտարարությունը, թե Սրբազյանն ասել է, որ լավ է արել, որ քարանետում է կազմակերպել ոստիկանների ուղղությամբ։ Խուդոյանի գնահատմամբ պատասխանողը Սրբազյանի խոսքից կտրած ընդհանուր համատեքստից հանած արտահայտությունները ներկայացնում դատարանին։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։